Մարտի 14-ին ժամը 12-ի սահմաններում Թումանյան քաղաքի մի բնակչի ոստիկանության Թումանյանի բաժնում հաղորդում էր տվել, որ Ալավերդի Վանաձոր ճանապարհին գտնվող իր վագոն տնակից գողացել են դրամապանակը։ Դեպքի վայրում 1 ոստիկանները ողջել են, որ նույն օրը ժամը 3-ին վագոն տնակի դուռը թակել է մի երիտասարդ։ 3 ընկերների հետ ջուր են քնտրել եւ երբ հերրացել են՝ դուժողը նկատել է, որ պայուսակը բաց է, իսկ դրամապանակը, որի մեջ մոտ 130 000 դրամ կար, գողացել են։ Գողությունը կատարած անձին եւ հացամ ձերնարկված միջոցառումների արդյունքում իրավապահները նույն օրը ոչ միայն բարձացին վագոն տնակայցելած երիտասարդների ինքնությունը, այլև թե նրանցից ով է կատարել գողությունը։ Գազկատյալը, որ շնող Գյուղի 24-ամյա բնակիչ է, ժամը 18-ի սահմաններում ոստիկանության Թումանյանի բաժին հարավիրվեց։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Դրամապանակը հայտնաբերվել է հանգամանքները բարձվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով